Եվ այսպես, Մայստրո շոյի հյուրն է, երգչուհի Էմմա Ասատրյանը, ողջույն։ Էմմա, ուր ես։ Բոլորը հարցում են, որտեղ է Էմմա Ասատրյանը։ Մեր տանը։ Ժամանակար ժամանակ տեսահոլովակներ, շատ այսպես մեծ դաթարներով եւ քո մասին ոչինչ գրեցել։ Չես, կամ ես Երևանում եմ, Երևանցի եմ, դասավանդում եմ, աշխատում եմ։ Այդ մասին մենք դեռ կխոսենք։ Այո։ Ես կամ նա ձեր հետ եմ ձեր կողքի։ Իսկ ես, այո, կասեի, այո, հակառակը, որ Էմման վերջի ժամանակահատվածում շատ ակտիվ է, կարծես թե ստեղծագործում, դա փաստում է այն տեսահոլովակը։ Շիկահեր կատու այդպես է կոչվում։ Իսկ այս դաթարով դուրս եկավ այդ տեսահոլովակը նախորդից։ Առհասարակ ինձ մոտ այդպես է ստացվել, որ իսկապես 2 տարին մեկ են ստացվում տեսահոլովակները, բայց փոխարենը, չէ, դա լավ է, որովհետև փոխարենը կա որակ։ Դա ես չեմ փաստում, դա շատ արվեստագետներ են փաստում, ում հետ ես առիթ եմ ունեցել ոմանց հետ զրուցելու եւ անգամ այն մարդիկ, այս փաստը քեզ շատ կուրախացնի, այն մարդիկ, ովքեր շատ բծախնդիրին եւ գրեթե չեն հավանում ասպարեզում ոչ մի տեսահոլովակ, կարծես թե շիկահեր կատվին առանձնացնում են։ Դավիթ Բաբայանի աշխատանքն է, չէ՞, որ Կդոյի, Դավիթ Բաբայանի։ Հիմա ինչպես է ստացվում այդպիսի դոզիտիվ ձևավորել քո շուրջը եւ տեսահոլովակների հանդեպ ոչ ոք ոչ մի բացասական բան չի ասում։ Եվ ընդհանրապես քո անձի շուրջ միայն դրական, ինչպես է քեզ հաջողվում։ Չլինել ոչ այնքան ակտիվ, բայց լինել դրականի այսպես շարքում։ Ես ինքը շատ չփողեմ։ Ես սիրում եմ, որ ու ես շատ սիրում եմ, որ ինձ սիրում են։ Ես չգիտեմ, կյանքում մի քիչ ուրիշ արժեքներ կա, երևի թե ամենակարևոր բանը ինձ համար նա է, որ քեզ իսկապես սիրեն։ Դու լինես սիրված եւ դու էլ սիրես, որտեվ իսկապես մենք այստեղ ուրիշ բան չենք տանում մեր հետ, հա՞։ Մրցանակներ, ձայնասկավրակի մա այդ տեսահոլովակներ, այդ ամեն ինչ չենք տանում։ Շատ կարևոր է հարաբերությունը, սերը, ընկերների, մարդկային հարաբերությունները։ Հա, դուք այն կարծիք եք, որ իսկապես ինձ սիրում են, ես անչափ երջանիկ։ Oh,
ես դիկ գիտեմ օ օ անդեա էա դիկ գիտեմ օ օ անդեա ես դիկ գիտեմ օ օ օ շիկայրու կարճտես ասես դու լինես դիկ գիտեմ օ օ օ էա դիկ գիտեմ օ օ անդեա դիկ գիտեմ օ օ օ էա մեր վերջին հանդիպումից հետո անցել է մոտավորապես 2 տարի։ Այդ ընթացքում ինչ է փոխվել քո կյանքում։ Դե ավելացել է եւս մեկ տեսահոլովակ աշակերտներս։ Էլ ավելի շատ են մեծանում եմ։ Այդ մասին ես չէի ասում, որ դու մեծանում ես ապտակնապես։ Այո, շատ եղեցիկ, նուրբ եւ գրավիչ։ Խնամածային բնավորությունից է, որովհետեւ ես մինչ օրս ասեմ, ես սիրում եմ կարուսել, ես սիրում եմ բոլոր այն բաները, ինչ որ փոքրիկ բալիկներ են։ Դու դեռ մանկական մոլորակում ես։ Մի քիչ ուրիշ մոլորակում եմ։ Եվ մեջտեղով եմ քայլում։ Էմա ջան, կուզենայի որպեսի կոմար տեսակի մասին փոքր ինչ խոսեինք, որովհետեւ արվեստագետներին, մտավորականներին, երգիչ-երգչուհիներին, կատարողներին, հա, բեմի մարդկանց, այսպես ասած, հերոստատի տողը ճանաչում է կադրից այն կողմ, բայց շատ ցանկանում է բացահայտել իրական դեմքը։ Այս դեպքում բացահայտելու դեպքում կարծում եմ միայն կժպտան եւ բարի էմոցիաներով կլցեմ, որովհետեւ շատ պոզիտիվ անձնավորություն եւ բացառիկ դաստիարակության դեր անձնավորություն։ Մենք գիտենք, որ իհարկե քեզ համար երբ թե ցավոտ թեմա է, բայց եւս մեկ անգամ պետք է հիշենք, որ մայրիկին վախ հասակ ես շատ կորցրել եմ դաստիարակությամբ պապիկ տատիկն ու հայրիկն են։ Այ ինչպես են իրենց հաջողվել նման եւ հորաքույրը նման դաստիարակություն քեզ տալ, որ այ արժանի է սկսի դու ստրես նույնացած։ Եվ թե ինչպես ուղղակի ես էսպես ասեմ, երևի թե չնայած այդ ամեն ինչին, այդ ցավին, այդ կորուստերին ինչ որ եղել են, ես երևի թե իմ կյանքի ամենաերջանիկ մասը այդ եղել է իմ մանկությունը, որովհետեւ նրանք կարել են ամեն ինչ ու իսկապես ոչինչ չի պակասել ինձ։ Անթերի մանկություն եմ ունեցել երջանիկ ու մինչ օրս ես ապրում եմ, հիշում եմ ամեն օրը, ամեն վարկյանը, ամեն բանը, եղել է անհավանական երջանիկ օրեր եւ կյանք մանկություն։ Չնայած այդ ամեն ինչ։ Իսկ ես հաջողակ մարդ համարում ես։ Ես ինչի եմ հարցնում։ Ամեն ինչ մեր ձեռքում է, կարծում եմ մենք ինքներս ենք կառուցում, հաճակատագիր եւ այլն, այդ մենք մեր արարքներով ենք։ Այդպես էս կարծում։ Հա, վստահ եմ։ Կարո՞ղ ես փոխել ինչ-որ բան։ Անպայման։ Որովհետև Facebook-յան էջին հետևելով քո կոնկրետ, ես հաճախ հանդիպում եմ, կարծում Տիգրանը նույնպես, երբ մայրիկի ծննդյան օրն է լինում հերթական, դու նկարն ես գցում եւ անպայման գրում, որ քո պապան հեշտակը քեզ հսկում է վերևից։ Այ զգում ես դու այդ ուժը։ Մամաս էլ, տատիկս էլ, երկու տատիկներս էլ եւ երկու պապիկներս էլ, այնպես որ ես շատ պապան հրեշտակ ձեր ունեմ։ Կարծում եմ, եթե ինչ-որ մեկը ցանկանա ինդիսկապես պատություն անել, միշտ չի ստացվում, որովհետեւ ես միշտ ինչ-որ պաշտպանված եմ։ Mélodie revient, loin habite.
sens ni couleur, un ce vaste monde. I can hear the ticking of a heart of melody, so near my rhapsody. Don't cry, don't die, you have to be a leaf like earth and wind. Melody, tick tock, tick tock, you cry like spring rain. You fly like crunch of leaves. Please don't leave. You know my song is so senseless without you. Այս կարելի համալու ժպտերեսիկ աղջիկ, այդպես, հայտակրքիր է, ինչ է թաքնված այդ ժպիտի ետևում, այն ու ամեն այն իր։ Չնայած, որ դու կարիջ ես, այդ ինտանակերպով։ Ոստովան էր։ Ես միշտ պատվեր ես կարիչներով, մենք երբեք ետին ինչ-որ բաներ չեմ, եթե ես ինչ-որ բան ունեմ ասելու անպայման այդ մարդուն, ասում եմ ու ահավոր չեմ սիրում, երբ որ ինձ ինչ-որ բաներ ունեն ասելու ու չեն ասում, ձգում միշտ, ես շատ պարզ եմ այդ առումով, մի գուց է, վատը շատերի եմ այլ եվան լիվան, բայց ես սիրում եմ ասել, թե կուս վատ, սարը, ծավ մի գուց է կարող է պատճարել այդ, բայց այն ինչ-որ որ կարծում է։ Հեմա շատ քչերը գիտեն, որ այդ ժպիտի ետևում թաքնված են մի շակ դժվարություններ, որոնց միջով դու անցել ես պարտպատվով։ Պահերը, այդ ժամանակահատվածը, ինչ-որ դա ստվել է կես այդ այդ որ միշտ պետք է ժպտար, արժանապատի, ամեն ինչ պետք է տանել, դիմավորել, ճանապարել արժանապատի, տատիկս էլ միշտ ասում, կորուստն է։ Այո, կրկին կուզենայի անդրադառնալ ընտանիքին, այս դեպքում մասնավորապես հայրիկին, կարծում եմ շատերը գիտեն, ճանաչում են, պարոն չեմ ուզում ասեմ, Արթուր Ասատրյանին, մեր շատ սիրելի, իմ կողմից համենայի դեպը շատ սիրելի, և շատերը գիտեն, որ նա երկի թատրոնի տնորինի, այո, նաև պրոդյուսերը շատ-շատ երկիշների, ում նրա շնորհիվ երաշտական պրոդյուսերը և Հայաստանի պետական ջազնագահը, շատ երկիշներ, կատարողներ, հենց իր շնորհիվ, իր աջակցությամբ առաջ են գնում, ուղի են հարթում, բայց այս դեպքում կարծես թե դու այդ առիթից շատ չոգտվեցիր, այսինքն սեփական ուժերը ավելի ես ներդնում, քանզի պապայի, հայրիկի այդպես դիրքը կամ էլ հնարավորությունները։ Հայրիկ, պապան ինձ միշտ այդպես է դաստիարակել, որ ես չնայած նրան, երբ որ ես ավարտեմ, չէ, ինքը ինձ միշտ օգնում է, չչարաշահ, երբ որ ես լինեմ մենակ, չընկնեմ ցած, այդ շատ կարևոր բան է, որ ես շատ ինքնուրույն եմ,
ես ոչ մի բանից չեմ վախենում, ինձ միշտ ասում են, դու ոչ մի բանից չես վախենում, չի դեմ գիշերը մութ, չէ աղջիկները, ես չեն կարողամ, ես այդպիսի բաներ չունեմ, ես մթին գնալ, ուժեմ, ես այդպիսի բաներ չունեմ, չնայած որ պապան միշտ ամեն հարցում միշտ իմ կողքին է, թե գործնական, թե ամեն, բայց պապան միշտ սովորացրել լինել ինքնուրույն, անպայման աշխատել, երբ որ ես ավարտեցի կոնսերվատորիան, պապան ասաց, դե Նոնը Մուշեղովնան, ով դասավանդում էր ինձ կոնսերվատորիում, և նաև պապայի դասարանցին է, ով նաև դասավանդում է Ալեքսանդր Սպենդերյանի անվան երաժշտական դպրոցում, մի խոսքով, այսպես պայման ասեցին, այսպիսի բաժին է բացվում, այս մուշը չի ցանկանա դասավանդել, ու պապան ասեց, աշխատես, ես ասեցի, պապ, աշխատել եւ այն, ասաց, չէ, աշխատի, կտեսնես, ու պապան ինձ այդ ուղու վրա դրեց, որ պետք է աշխատել, անկախ նրանից, ու ես սկսեցի աշխատել, ու ես հասկացա այդ ամենակարևոր ու երջանիկ բանը, երբ դու քո քրտինքով վաստակում ես քո գումար, կլինի շատ թե քիչ, բայց այդ դու ես վաստակում։ Այս կայ ապրած տարիները այդ վաղ ժամանակահատվածը, չէ՞ որ դասավանդելուն պետք է հասնես ի վերջո, չէ՞, տարիքը պետք է ների, որպեսզի դու ավանդ ունենալու, վաստակ ունենալու մասին է։ Այդ չկար մտավախություն, չէ՞, որ դու շատ երիտասարդ ես, սկսեցի դասավանդել։ Ես հարթնվեցի իրար, ես ոնց 10 տարի եւ այն եւ այն։ Մեծ պատասխանատվություն ունի վերջում։ Չնայած ավարտելուց հետո այստեղ կոնսերվատորիան եւ նաեւ Ավստրիայում, որտեղ որ հատուկ անցնում են նաեւ դասեր, թե շատ հոգեբանական դասեր, դասավանդման դասեր, ինչպես դասավանդել, հոգեբանություն երեխայի հետ եւ այն եւ այլն, այդ ամենը եղել է դրանից հետո։ Դասավանդում եմ 2008 թվականից։ Հա, բավականին արդեն մոդ, բայց ասեմ ձեզ, նաև դիպլոմով։ Այնպես չի որ ծանոթ եւ այլն։ Ես ինքս ավարտել եմ ու կոչվում եմ նաև երկիչ դասատու, հա, նաև դիպլոմով։ Բացի սովորելուց։ Կգամ սենյակը կմտնեմ ու քնից քեզ կհանեմ, ամուր ամուր կհամբուրեմ, կնկոտ աչքերդ կշոյեմ, սուրճը քեզ կմատուցեմ, շոկոլադ քեզ կուտեցնեմ, թե կուզ անկարգեմ, հաճախ դաժանեմ, մեկ է ելակեմ, ես եմ ես, փոքրիկ մոտ
շատերը, այդ թվում նաև ես, համարում եմ, որ մանկավարժական աշխատանքը փոքրինչ անշնորհակալ աշխատանք է, այսինքն այո, այն ներդրումը, որ դու կարող ես այդ ներուժ, այդ պոտենցիալը, հա, ամբողջ ուժերդ, որ դնես նյարդերը ի վերջո, այո, ուսանողների մեջ շատ անգամ կարող են քեզ մոռացության, ինքնամոռացության մատնելով նաև դիմացինի կողմից մոռացության մատնվես, եւ դա մի քիչ ցավալի է։ Այդ դա մի քիչ համաձայն չեմ, որտեւ իսկապես երևի թե երջանիկ եմ, որտեւ իմ աշակերտներն են այնքան շատ են ինձ սիրում, նրանք այնքան շնորհակալ են, ու այսպիսի մի հարց կա, որ երբեք դասատոն, դասախոսը չպիտի կայանա այդ երեխայի, հա, այսինքն ես եմ քեզ արտիստ արգել կամ ես եմ, այդպիսի բան չկա, մեզնից գնում է մաքսիմալ տալ այն ամեն ինչը, պայմանագիր կնքենք եւ դու պետք է հետևես պայմանագրի կանոններին, դու իննես ոչ ժամանակաշրջան է, պետք է գա սովորի ու հետո գնա իր ճանապարհով, ու իրանք ինձ այնքան շնորհակալ են, թե ասելով, թե արարքներով, իսկապես հենց այնպես բառեր չի էլի, ես երբևիցե ներողություն, անշնորհակալություն ոչ մի բալիկից, հա, ծնողից երբևէ չեմ զգացել։ Այսպեսի մի խնդիր ևս կա, այսօրվա ասում են, մեր մեծերն են, չէ՞, միշտ մեր ժամանակ էլ, որ հիմիկվա սերունդը ու այլ տեսակ է, ուրիշ կերպ է վարվում, անշնորհակալից բացի չէ, մի տեսակ հարգանք չկա եւ այլն եւ այլն։ Այ դու չես վախենում այդ սահմանը կորցնել, լինելով շատ մտերիմ ուսանողների, թե այդքան էլ մտերիմ չէ, թե կարողանում ես պահել այդ ամենը։ Մենք ամեն ինչի մասին զրուցում ենք, մենք ընկերներ ենք։ Ընկերներ ենք, մենք կարող ենք գնալ կարուսել իրար հետ, մենք կարող ենք գնալ նշել ինչ-որ մի բան միասին, բայց ես կարող եմ լինել նաև Պիցա ուտելու օրինակ, չգիտեմ, բայց ես կարող եմ լինել նաև շատ խիստ, նրանք գիտեն, կայնանալ, ինչի՞ չէ, ամեն դեպքում ինչ-որ սահման կա, դուք այդ չի անցնում երբեք, չգիտեմ, ես էլի երևի թե պիտի կրկնվեմ, ասեմ, որ ես երջանիկապես շատ լավն են իմ բալիկները, շատ-շատ-շատ, իմ կյանքի իսկապես շատ ամենակարևորագույն մի մասնիկն են, առանց որ ես չեմ կարողանում պատկերացնել, ոնց կարող էի ապրել։ Եմ իսկ ովքեր են քո երջանիկ ուսուցիչները, չէ՞ որ դու էլ նույնպես սովորել ես, ուսանել ես մարդկանց մոտ, ովքեր այն նույն կերպ կարող են արտահայտվել եւ վստահ են, որ կարտահայտվեն։ Նախ իմ հանրակրթական դպրոցի ընկեր Հարությունյան, ընկեր Սահակյան, իմ առաջին դասղեկ, ընկեր Սարյան, եւ այսպես որ նշեմ, կարծում եմ շատ երկար կնշեմ։ Ահա խոսքը որ դպրոցի մասին է։ 6-րդ դպրոցի մասին է, որտեղ ես սովորել եմ, ու էլի երջանիկ տարիներ են եղել, անթերի երջանիկ, չեք պատկերացնի ուղղակի, ու հետո ես միշտ ասում եմ, իմ բոլոր ժամանակների ուսուցիչը դա իմ Արթուր Գրիգորևիչն է, իմ Արթուր Գրիգորյանը, ով բացի բեմից, իբրև արտիստ լինել, միկրոֆոն, երաժշտություն երգել, օճաբանություն եւ այլն եւ այլն եւ այլն, նաեւ ես միշտ ընկեր եմ եղել, ու ես միշտ շատ լավ հիշում եմ, մեկ անգամ չեմ հիշում ինչ էր եղել, փորձերի ժամանակ ես սկսեցի լաց լինել, հոգնել էի, ասեցի ես այդ չեմ կարողանում, ու բոլոր արտիստները նստած են, ես բոլորի մոտ սկսեցի լաց լինել, 12 թե 13 տարեկան ինքը ինձ կանչեց, ասեց, գիտես դու կյանքից ամեն ինչ ընդունի, իբրև նվեր, այ որ մաման էլ չկա, այդ կյանքից նվեր, հիմա միշտ չի, որ նվերները պետք է հավանել, այդ նվերն է եղել, ամեն ինչ ընդունի կյանքից նվեր, ու երբեք արցունքները մի ցույց տուր ոչ մեկի մոտ, ուզում ես լաց լինել, տանը բարձի վրա, ես այդ մինչ օրս հիշում եմ, ու այսպես մենք շատ միշտ խոսակցություններում ասելեիս, ասել էի, հիմա ինձ հետաքրում է կա քսի բան, որ դու ընդհանրապես դեռ չես հրապարակել ոչ եթերում, ոչ մամուլում, երկ թե չի ընդհանրապես ասելիք մի քիչ այս բան, այդ մենք գիտենք այդ մասին, դրան հարցում ենք, այ գուցե այսօր փորձես հրապարակել մենք սիլուր որ կզարմացնի, կուրախացնի քո երկրպագուներին, ու դիտի մայստրոշոն քեզ տալիս է այդ հնարավորությունը, այսօր բացարիք, որովհետեւ ես ուրախ եմ։ Ես էլ ուզում եմ ասել, որ ես ինձ բոլորին շատ սիրում եմ։ Մի պատիժ չկա վերադարձ ու
ուղիներն հատվեցին, կյանքը մեզ տես, հավետ բաժանեց, անի մաստնա կոտրեց, երկուղ են ծրտեր դու պահի, հավետ զրտունք ու իմ սիրտը խեն, սերը մեր դու պահի, որպես հուր ես նվեր, բայց դու պահի, հավետ զրտունք ու իմ սիրտը խեն, ես նվեր տես անցան շատ ժամեր ու տարիներ բերեցին նոր գուշեր արցունքներ նոր շպիտներ բայց իմ սրտում չի մոռացվում սերն է քոից կարոտից դեռ տանջում կապրի միշտ ինձ հետ ուղեկցի ինձ կյանքում իմ ընկերն է հավեր կապրի միշտ ինձ հետ բայց դու պահիր հավետ սրտում կոյիմ սիրտը խետ սերը մեր դու պահիր որպես ուր ես նվեր բայց դու պահիր հավետ սրտում կոյիմ սիրտը խետ սերը մեր դու պահիր որպես ուր ես նվեր կուցե անցնեն շատ տարիներ, կուցե մի օր կգաս ինձ մոտ, բայց գոնը չեմ լինի արդեն, սերը մեզ հավետ է լքել, բայց դու պահիր հավետ, սրտում քո իմ սիրտը խել, սերը մեր դու պահիր, որպես հուշ քեզ նա Ամիրխանյանի երկներ, ճակատագրական երկներ, երբ որ կես Զարուհի Տոնիկյանը ժամանակին անզուգական կատարում։ Երբ որ կես հաջողություն բերեց, որովհետև այդ ժամանակահատվածում իսկապես ճանաչեցին Էմմա Ասատրյան, փոքրիկ այս դեպքում, հա, շատ երիտասարդ երգչուհուն։ Դա եղավ վերջին մրցույթը, թե մրցույթները շարունակվեցին կողքին։ Մրցույթ եղավ Ֆլորա Մարտիրոսյանն էր կազմակերպել Կոմիտասի Կոմիտաս էր կոչվում, մրցույթը Կոմիտասի անվան, հա, մրցույթն էր, գրավեցի առաջին տեղ էլի, շատ դավորեր էին, այդ երևի թե էլի 8-9 տարի առաջ էր, բայց էլի վաղ ժամանակ։ Այնպես ես պատմում, կարծես թե ամեն ինչ հեշտ եղա, գրավեցի առաջին տեղ էլի, այդպես, ոչ մի ջանք ու եղան չեմ դրել։ Ես ամնաերջանիկը բեմի վրա եմ, երբ երգում եմ, ես էլի շատ երջանիկ եմ, բայց երբ բեմի վրա ես, դու ամեն ինչ մոռանում ես, միատ ուրիշ քաղաքում ես, ուրիշ աշխարհում, այնպես որ ես ուրիշ կերպ չեմ էլ կարող խոսել այդ օրերի մասին, երբ երգում եմ, երբ գտնվել եմ բեմի վրա, այնպես որ ցանկացած ելույթ ինձ համար երջանկություն է։ Եղել են ֆեստիվալներ ջազային, Կավկաս Ջազ Ֆեստն է եղել, որ ամերիկյան դեսպանատունն էր կազմակերպել, Art Voices խմբի հետ էի ներկայանում, ի դեպ մասնակցում էր Վրաստան, Հայաստան եւ Ադրբեջան, դա նրանց մտահաղացումն էր։ Եվ մենք նվագում ենք միասին, նվագում երկու միասին, իսկ երաժշտությունը ամեն դարպաս քանդում է, քանի որ թարգմանության կարիք չունեն նոտաները։ Ասում են, Էմմա Ասատրյանի սիրտը զբաղված է, տվեկությունը հավաստի է, թե ոչ։
իրականության համապատասխանում է ինֆորմացիան։ Ես քո փոխարեն պատասխանեմ, ինչպես կարող է իմ նման աղջիկա սիրտը զբաղված չէ, բայց ասում են արդեն լուրջ ուղղությամբ զբաղված, թե չէ զբաղված, բայց հավաս է, հա՞։ Ասում են, թե այդ թեման չեմ սիրում, այդ թեմա խոսել, քանի որ ես երկիչ եմ, կարող ենք լիքը էլ ավելի հետաքրքիր բաների մասին խոսել, բայց ես միշտ սիրում եմ, քանի որ այո, առաջարկի, ինչի մասին խոսենք հետաքրքիր, այո, առաջարկի։ Երկերի երաժշտության, դե գիտեք, քանի որ օրինակ ես ինձ բոլոր երկերը ես եմ գրում, հեղինակն եմ բոլոր երկերից, ին մեջ չի կարող սեր չլինել, այսինքն մեջ է սեր կա, որ գրում եմ, գրել եմ, ուսամ կգրեմ էլի երկերը։ Իսկ դա անպայման է ստեղծագործող մարդու։ Անպայման, ամեն ինչի արմատը սեր։ Արդյոք երկ կողմանի է։ Ոչ միայն ստեղծագործող։ Արդյոք երկ կողմանի է այդ սերը, չէ՞, որ ոչ միշտ է բախտիճակում, երբ սերը գտնում է պատասխան։ Սերը հզոր բան է, երբ դու սիրում ես, արձագանքում է սպասել։ Արձագանքում է։ Մարդ պետք է կարողանա սիրել այնքան շատ, որ դա երիքի երկուսի համար։ Դա էլ կարող է։ Բումերանգի տարբերակով։ Ինչպես։ Բումերանգի տասկզբունքով վերադառնալ։ Դա արդեն ուրիշ թեմա է։ Այսպես մի բան ասեմ, ստեղծագործություն կարող է նաև մարդը, կինը մասնավորապես ստեղծագործել նաև խոհանոցում, այսինքն ճաշ եփելիս, հա։ Շատ անգամ այդ պատրաստությունը կարող է վերածվել զուտ տեխնիկական process-ի, այսինքն երբ որ սեր ես ներդնում, չես ճաշերը շատ ավելի ուտեսները համեղ են ստացվում, նույն դեպքում երկն է։ Չի պատահում հաճախ, որ պարզապես պետք է այդ ճաշը, այսպես ասած, այդ երկը ստեղծել, եւ տեխնիկական գործոնը ավելի առաջ է մղվում, եւ մի տեսակ անձնական բնույթ չի գրում, այլ իսկ պատճառով միգուցե դուժում է կամ էլ ընդհակառակը, խոսքը պատվերների մասին է, լինում է նա։ Բացի նրանից, հա, որի գրել եմ երկեր ինձ համար, ունեմ երկեր նաև գրած երկու աշակերտներիս համար, օրինակ երկուսն էլ ներկայացրեցին 2011 թվականին Դալիթան մանկական Եվրատեսիլը ներկայացրեց Welcome to Armenia 2, որի հեղինակը ես եմ, եւ Մոնիկա Ավանեսյանը անցած տարի Շոկո ֆաբրիկա 2։ Ունեմ երկրված նաև Անուշ եւ Ինգա Արշակյանների համար Հայ հայ երգը, եւ այս վերջերս մի բավականին մեծ ծավալային հսկա եւ գեղեցիկ մյուզիկլ եղավ Սիրո կամուրջ, ունեմ երգեր նաեւ գրված այդ մյուզիկլի համար։ Խնդիր, այսինքն խնդիրը գիտե Եվրատեսիլի համար, միգուցե ես այդպես չի եղել, վայ նստեմ հիմա դաշնամուրի մոտ, մի բան ստացվի ու դժվարանամ, ինչ որ բան եկել է ընթացքում, ես գիտեի, որ այսպիսի խնդիր կա, մեկ էլ ոգևորվում եմ այդ ամեն ինչից, այ որ պիտի երգրեմ եւ այլն, ինչ որ ոգևորություն, ինչ որ մի էմոցիա ինձ ստիպում է գնալ դաշնամուրի մոտ ու գրել երգ։ Դեռ չի ստացվել, որ այդպես զորով, իմաստ էլ չունի կարծում, այդպես զորով ստացված երգը բանի պետք չի լինի։ Սիրելի եմ Ասատրյանը, իմ կյանքում շատ մեծ դեր ունի, նա իմ վոկալի ուսուցչուհին է եւ Եվրատեսիլի երգի համահեղինակն է, բացի այդ ամենից նա ինձ համար շատ հարազատ անձնավորություն է, եւ քանի որ նա արդեն շատ երկար տարիներ է բեմում է եւ ունի մեծ փորձ, նա միշտ իմ կողքին է, ինձ ճիշտ եւ բարի խորհուրդներ է տալիս, եւ ես իր խորհուրդները կիրառում եմ իմ կյանքում եւ նաեւ իմ կարիերայում։ Շատ եմ սիրում իրեն, շատ հաճելի եւ ուրախ են անցնում մեր պարապմունքները, իդեպ Եվրատեսիլի ժամանակ շատ ուրախ օրեր ենք անցկացրել իրար հետ, շատ հաճելի հիշողություններ էին, շատ եմ սիրում իրեն եւ ցանկանում եմ նորանոր ստեղծագործական վերելքներ, ու ամենալավն ու բարին ձեզ, սիրելի ամմա։ Ուշադրություն, բոլոր թռիչքների ուղությունները փոխվում են դեպի Հայաստան։ Ձեր կտուր, դարձիր ընկեր ինձ, եկ միասին քայլենք, Արմենիա քեզ ստանեմ ու դեռ երկար պիտի պատմեմ, մեր սարերը հոգի ունեն, մեր պատերը, մեր պատերը պատմություն ունեն, say yes, say yes, պիտի գնանք առաջ, say no, say no, չենք կոմի մերակ, we'll go, մենք մեր ապագան, welcome,
արցունքը կորուս ու ցավ էլ չենք թողնի, որ գա քեզ մոտ։ Մենք հաղթելու ենք, դեռ առաջ, մենք ծաղկելու ենք, միասի եկեք գնանք Հայաստան։ Say yes, say yes, իտի գնանք առաջ, say no, say no, չենք թողնի մենակ, we'll go, we'll go, մենք մեր ապագանիք, welcome to Armenia, come on, կապել ամրագոտիները մեր ինքնաթիռ վայրեջք է կատարում Զվարթնոց օդանավակայան։ Ես սովորում եմ Ալեքսանդր Սպենդարյանի անվան երաժշտական դպրոցում, հաճախում եմ ջութակի եւ վոկալի։ Արդեն ես 6 տարեկանից հաճախել եմ երաժշտականս։ Սկզբում ես ընդունվեցի ջութակի բաժինը, հետո մի քանի տարի հետո ինձ առաջարկեցին, որ նաեւ վոկալի գնամ։ Այդ ժամանակ ընկերեմը նոր էր ընդունվել մեր երաժշտական դպրոցը եւ ես համաձայնվեցի, եւ արդեն մոտավորապես 5 տարի է, ինչ ընկերեմը այդ ես աշխատում եմ։ Ես նրան շատ եմ սիրում, նա շատ լավ ուսուցիչ է, շատ լավ խորհուրդներ է ինձ տալիս։ Եվ հետո մենք որոշեցինք, որ մասնակցեմ Եվրոտեսիլին, եւ ընկերեմն ինձ գրեց շոկոլադի, մենք համատեղ գրեցինք շոկոլադի մասին երգ, եւ նախընտրական փուլը մենք հաղթեցինք եւ ներկայացրեցինք Կիևում, Հայաստանը։
մեծերը շատ անգամ նո մեծ քեզ չես համարի, բայց եթե համեմատենք փոքրիկ եղբոր հետ, բնականաբար ավակ քույրիկ է։ Շատ բաներ սովորում են փոքրերից վերցնում են։ Այդ դու ինչ ես տալիս քո եղբորը, մենք գիտենք որ շատ ես սիրում, առանձնահատուկ սեր ես տածում Արտուրիկի հանդեպ, դա այդպես է պետք է լիներ։ Եվ ինչ ես սովորում դու նրանից։ Կա այդպիսի բան, ինչ որ ինքան վերցրել ես, սովորել ես։ Ես սովորում եմ նաև իմ աշակերտներից, դասավանդելուց էլ եմ սովորում, ամենափոքրից մինչև մեծ, մարդ անընդհատ սովորում է։ Իսկ դե նախ դասերակ առաջինը Արտուրիկի մայրիկը եւ հայրիկը, այդ ամենակարևորն է, պետք է ծնողը։ Ես իբրև քույրիկ շատ կցանկանայի այն ինչ որ ես եմ դասերակություն ստացել, մի կարևոր բան, որ ամեն ինչի գինը իմանալ, ոչ մի բան հենց այնպես չվատնել։ Հասարակ բան, կոնֆետը մենակով չուտել, անգամ եթե կարող են ունենալ 10 հատ այդ կոնֆետից։ Նա իսկ եթե վերջինն է, ինքը պետք է քեսի անպայման։ Ես այդպես եմ ելել, տատիկը տենց ասում է։ Իսկ նա քեզ լսում է։ Շատ։ Շատ, ինքը ինչ հատ ասում։ Ես էլ չասեմ։ Լսում եք Էմայն, եւ մտածում եք, որ եզակի անձնավորությունն ով չնայած մեր այս դժվարություններով լեցուն կյանքի պայմաններին, նա այլ մոդերակից է, որտեղ ամեն ինչ օքեյ է, որտեղ ամեն ինչ վարդագույն ակնաստերով է։ Կարծում եմ հենց իրականում այսպես էլ պետք է լինի, պարզապես այնքան է այսօր խառնվել, ինչպես ասում են թացնուն չորը, արժեքներն են փոխվել եւ այո, մի լույս տեսնելուց մենք զարմանում ենք ինչու որ այդ իսկապես զարմանում ենք, իսկապես զարմանում, որ տեսնում ենք մի անձնավորության, ով իսկապես ժպտում է անհոգ եւ այդ ժպիտի ետևում իսկապես չկա թաքնված ոչ մի չար միտք, ոչ մի կեղծ միտք, դա շատ կարևոր է։ Նրա այդ կենս ուրախությունը, ոնց է մոտենում երեխեքին, ոնց է ամեն ինչում օգնում, կապ չունի, չգիտեմ, համահեղինակ է նա, թե ինչ է, ասենք եթե պետք է համերգ լինի, անպայման կվազի, նույնիսկ դիմահարդարմամբ կօգնի, խորհուրդներով ամենավերջին վարկյանին անպայման պետք է խորհուրդ տա, պետք է ամեն ինչ անի, որ երեխան իրեն լավ զգա, ու բացի դա էլ նաև գիտեք ոնց, նա ամեն ինչ անում է, որ ոչ թե լինի որպես ուսուցչուհի,
այլ լինի նաև ընկեր։ Այդ դա շատ կարևոր յուրահատուկ մի գիծ է մարդու մոտ, հա, որ ավելի է դիմացինին կապում, ավելի է, նենց, չգիտեմ, համնեն դեպս դա ավելի մեծ տաղանդ ասեմ, թե յուրահատկություն ասեմ, բնավորության գիծ, որը նրան էլ ավելի մեծ մարդ է դարձնում։ Իսկապես տաղանդավոր անձնավորություն է, ում ստեղծագործությունները սիրվում են, ում անձը սիրվում է, դա պատահական չէ, մենք բազմիցս նշում ենք, որ մարդիկ շատ զգայուն են և զգում են, և դա փաստում են այն բոլոր գեղեցիկ նամակները, ինչ մենք կարդում ենք և առհասարակ ստանում ենք բոլոր անձանց, ինչպես մենք հին բարի կրվախնձորում նշում ենք, մենք ամեն ինչ գիտենք, այո, մենք ամեն ինչ գիտենք։ Այմա, բայց կա մի խնդրանք ուղված քեզ, որպեսզի դու ունես էլ ավելի ակտիվ, որպեսզի քեզ տեսնեն շատ եթերներում, որպեսզի դու լինես… Լավը պետք է լինի շատ, այո, իսկապես, համերգներում, դու իրավունք ունես, որովհետև կա որակ, իսկ այն մարդիկ, ովքեր չունեն որակ, այն նրանք են հոգնեցնում, հիշիր այդ մասին, մենք խնդրում ենք քեզ լինել ավելի ակտիվ։ Ես մենք շնորհակալություն հայտնել այսօրվա անկեղծ զրույցի համար, հաճելի էր, մեծ ժամանակ էր անցել, որ վերջին հանդիպումից հետո կրկին հանդիպել քեզ հետ և տեսնել իսկապես ինչ է փոխվել, դեպի լավը, դեպի վատը ու պարզապես անկեղծ զրույցի բռնվել։ Եվ իհարկե կարծում երաժշտասերի ցանկությունը այստեղ եւս բավարարվեց, որովհետեւ կլսեն իդեմս քեզ շատ գեղեցիկ լավ երգեր այսօր։ Շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։ Վերադորոտ է ատետա